Բարձրացած իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք պատիվ ունեմդաշինքի մաս կազմող հայերենի կուսակցության խորհրդի անդամ Արմինե Դարփինյանի շնորհակալություն Տիկին Դարփինյան հրավերին ընդունելու համար։ Տիկին Դարփինյան, ընդամենը հաշված օրեր մնաց Քարոզ Արշավի ավարտին, կուզեի ձեր կարծիքը, հա, այս ընթացքի եւ ըստ էության արդեն կամաց-կամաց կուլմինացիայի մասին։ Ուրեմն մի սարսափելի ողբերգության հետ ենք առերեսվել։ Սովորաբար Հայաստանի պատմության մեջ հիմնականում մեզ գրում են թշնամիները, երկրները, այսինքն թշնամին դրսից է լինում։ Մեր ողբերգությունը կայանում է նրանում, որ այս անգամ թշնամին ներսից եղավ և մենք պատրաստ չէինք դիմակայելու նրան, քանի որ անսովոր իրավիճակ էր։ Ես չեմ կարող ուղղակի իմ կարծիքը չհայտնել, բազմիցս նաև առիթներ է եղել հենց առաջին օրվանից, երբ ես ասում եմ, երբ տեսա նա խելագար աչքերով մեր ԺՊ-ն կառավարական համառանոցներում վիդեո ուղերձներ էր անում զուգարաններից և սառնարաններից, ես սարսափեցի և վախեցա և հասկացա, որ մենք գործ ունենք մի ահավոր երևույթի հետ։ Եթե ընդհանրացնեմ, ապա Նիկոլ Փաշինյանը մարմնավորում է այն բոլոր հատկանիշները, որ ինչպիսին պիտի չլինի երկրի ղեկավարը, հասկանում եք, այսինքն ստախոս, դավաճան, իր խոսքիտը, նույնիսկ արտաքին տեսքը, փնթի, անկազմակերպ, այդ կանացի կազմվածքով, ձայնի նույնիսկ տեմբրը, այսինքն արժեքներ չունեցող, մենք ունենք մի դեմքում մարմնավորում, թե հակաղեկավարը ինչպիսին պիտի լինի։ Նա բացի նրանից, որ քանդեց երկիրը, հասկանալի է, բայց նա նաև խայտառակարեց մեզ աշխարհով մեկ։ Եթե մենք առաջը պարտությամբ ներկայանում էինք իբրև հայ, ես անձամբ ինքս միշտ շատ մեծ հաճույքով ներկայացել եմ, մեր նվաճումներից եմ խոսել, գլուխ եմ գովացել, որ մենք հազարամյա պատմություն ունենք, որ հիմա մենք ուղղակի խայտառակված և նսեմացված ենք։ Եվ ինչ ժառանգություն ենք թողնում ենք մեր երեխաներին, որտև նրանք տասնամյակներ պիտի փորձեն մեզ այդ վիճակից, այսինքն երկրները, որոնք նույնիսկ մարդիկ, ովքեր որ տեղյակ չէին, որտեղ է Հայաստանը, ինչ է հիմա լավ հնարավորություն ստացած բոլոր վատ արտացոլումներով պատկերացում կազմել Հայաստանի մասին։ Ձեր ասածին կա մի այլ զուգահեռ իրականություն, որտեղ մարդիկ ասում են, որ ինչպես Աստված իր որդուն բերեց, այնպես էլ Նիկոլ Փաշինյանը եկավ այստեղ, և անգամ երեք գրառումներ կային, որ կարծես մասունքի պես պետք է բոլորը գնան դիպչեն ինչ-որ Նիկոլ Փաշինյանին և այլ և այլն։ Այսքանից հետո, այս խայտառակ պարտությունից, գերիներից, զոհերից հետո, այս մարդիկ ինչու են դեռ սատարում Նիկոլ Փաշինյանին, ունեք դրա բացատրությունը։ Ես ունեմ բացատրությունը, դրա ըստիս նախ նա իր ոնց որ խաղադրույքը դրեց ամենացածրագույն մարդկային բնազների վրա հիմնվեց, այսինքն նախանձը, չկամեցողությունը, դավաճանությունը և այլն, կամ իստվար զամգված ցավոք մեր երկրում և նաև ցանկացած այլ երկրում, երբ մարդիկ, ովքեր որ չունեն բավարար կրթություն, բավարար գիտելիքներ, բավարար ռեսուրս, նրանք հասկանում են, որ ով էլ գա իշխանության, նրանց առանձնապես ոչ մի առաջընթաց չի սպասում, նրանք ոչ կարող են ձեռնարկատեր լինել, ոչ կարող են ինչ-որ պաշտոնների հավակնել, և բայց նրանք իրենց վատ են զգում, որ դիմացինը լավ է ապրում, որ դիմացինը հաջողակ է, և ինչ տարբերակ կա, կամ ուրեմն դու պիտի հասնես նրանց, ինչպես անում են այլ երկրներում, կամ հակառակը, պիտի նրանք ուրախանան, որ բոլորը սննկանան, բոլորը դառնան աղբամանների կողքը աղբավակող, և այսինքն եթե դու երկիրը քանդում ես և ընդհանուր մակարդակն իջեցնում ես զրույից ցածր, ապա նմանատիպ մարդիկ իրենց շատ լավ են զգում։ Սա է, ինձ թվում է, որովհետև այդ սարսափելի երևույթները մարդ ես նրանց անվանել չեմ կարող, որ մենք տեսնում ենք սենց սիրահարված աչքերով նայում են Նիկոլին, նրանք փրկի չեն տեսնում ինչ իմաստով։ Եթե համատարած վիճակը շատ վատ լինի, նրանք իրենց համար սովորական մթնոլորտում կարող են հանգիստ ապրել, սա առաջինը։ Երկրորդը ինձ առավել զարմացնում է ոչ թե այդ անգիտակից և անգրագետ զանգվածի կարծիքը, որը ինչ-որտեղ հասկանալի է,
Ինձ ճիշտ ասած զարմացնում է զոհվածների ծնողները, ոմանք իհարկե բոլորի մասին ասել չեմ կարող, գերեվարվածների ծնողները, անհայտ կորածների ծնողները, ովքեր որ շարունակում են այդպես նենց հույսով, սիրահարված աչքերով նայել նրան, և այստեղ ես հենց առաջի օրերը կապիտուլացիայից հետո գրել էի, որ մենք գործ ունենք հայտնի Ստոկհոլմյան սինդրոմի հետ, երբ դահիճն ու զոհը փոխշահավետ համագործակցություն են սկսում, դա հոգեբանների կողմից բացատրված, և դուք պատկերացրեք մի մարդու, որը զավակ է կորցրել, երկու տարբերակ կա, առաջինը, որ եթե մենք հաղթողենք և քո զավակը նահատակվել է, ուրեմն դու գոնե ինչ-որ սփոփանք ունես, որ իզուր չեր քո զավակի մահը, և երկրորդ տարբերակը, եթե դու տեսնում ես, որ ինչպես Աննան ասեց Հակոբյան, որ հանուն ոչինչ, եթե դու տեսնում ես, որ մենք պարտվել ենք, և քո զավակը փաստորեն անտեղի նահատակվել է, դու ուզես թե չուզես, փորձում ես դրան ինչ-որ արդարացում գտնես, ինչ-որ ձևով իմաստավորել քո զավակի զոհը, և երկրորդը սա եմ ես, որ այդ նրանք դեռ չեն հասկանում, չեն գիտակցում, բայց նրանց մեջ խոսում է այդ ցանկությունը, որ ինչ-որ կերպ արդարացնել սեփական երեխաների մահը։ Իսկ դիահերձարանների տեսանյութերն ու նկարները բավարար չէր սթափվելու համար տիկին դարձնել։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև այլ կերպ նրանք պիտի խոստովանեն, որ իզուր են աջակցել Նիկոլին, որ իզուր են նրա հետևից գնացել, որ իզուր են երեխաներին ուղարկել, որ իզուր, հասկանում եք, դա հոգեբանորեն դա շատ դժվար է։ Փաստորեն նրանք հիմա չեն տեսնում այն ինչ, որ նույնիսկ դա պաշտպանողական նաև բնազդ է, ես չեմ ուզում նրանց մեղադրեմ, նրանք ամեն կերպ ուզում են արդարացնել իրենց նրանցով, որ իզուր չէր այդ մահերը, նույնիսկ ես հիշում եմ այդ, երբ որ նա գնում է գերեզման կամ Եռաբլուր, ինձ թվում էր, որ այդ սևազգեստ մայրերը պիտի նրան ուղակի ոչնչացնեն, բայց դուք տեսաք ոմանց վրայով նա իհարկե անցավ, բայց ոմանք էլ նույնիսկ, երբ որ նա այդ իր փնթի տեսքով փորձում էր ծնկաչոք լինել, ճիշտ է, գտնվեցին մարդիկ, ովքեր որ թույլ չտվեցին, որ նա խոնարհվի այդ գերեզմանների առաջ, բայց կային նաև մարդիկ, որ ողջունում էին նրան, որ նա նույնիսկ ձեռք էր համբուրում, այդ դահիճի ձեռքը ձեռք էին սեղմում, կա նման, ու հետո պարզվում էր, որ օրինակ մեկը մարզպետի մորաքույրն էր, հարազատ տիկին Դարփինյան, այստեղ էլ ամեն ինչ սցենարով ներկայացված էր։ Առհասարակ ես ձեզ ասեմ, որ իհարկե հիմա նույնիսկ ես և այն ժամանակ, և հիմա ես քարոզարշավի ընթացքում նրան ուղեկցում են հատուկ մարդիկ, մենք եթե փորձենք հատուկ հետազոտել, մենք կտեսնենք, որ նույն դեմքերը կրկնվում են, այսինքն դա այսօր էլ է Սյունիքի մարս գնալուց հազարներով մոբիլիզացրել են ամբողջ ռեսուրսը, թե ոստիկանների իմաստով, թե աջակիցների, թե աղանդավորների իմաստով, ամենևին էլ տարօրինակ չի, որ նրա աշխատելավոճը բնորոշ է այդ աղանդներին, և ես այստեղ իհարկե, ну, չասեմ մեղադրում եմ, բայց գտնում եմ, որ դա լուրջ բաց թողում է նաև առաքելական եկեղեցում, որ այս տարիների ընթացքում այդ աղանդները տարածվեցին, ճիշտ է, ես ինքս կառավարության բարեգործական ծրագրերի հանձնաժողովի անդամ էի, և պիտի ասեմ, որ իհարկե նրանք գալիս էին, ինչ-որ բարեգործական ծրագրեր էին ներկայացնում, մենք փորձում էինք, եթե դա ինչ-որ քարոզ, փորձում էինք բացառել քարոզչությունը, ինչ-որ տպագիր նյութերը և այլն, բայց նրանք այդ հագուստի, սննդի, ինչ-որ շինարարությունների ներքո նաև իրենց սև գործը անում էին, և մենք ունենք այն, ինչ ունենք, մենք ունենք։ Եվ պաստորեն այսօր բացի վարչական ռեսուրսից Նիկոլ Փաշինյանի ապավենը մնում է աղանդավորներն ու գուշակները, որոնք սպառնում են, որ եթե Նիկոլ Փաշինյանը չընտրվի, շատ վատ է լինելու մեր երկրի համար։ Այո, իսկ դրանք քիչ չեն, հազարավոր, հազարավոր մոլորյալներ են, էլի անդրադառնալով այն զանգվածին, որոնց ապագան, արժանապատիվ ապագան անհույս է, նրանց ոչինչ չի մնում կարչել այդ աղանդավորների թվացյալ խոստումներից, դա էլ բացատրելի է, դա մենք առաջինը չենք և վերջինը չենք, ուղղակի մենք հաշվի առնելով մեր եկեղեցու դերը, մեր երկրի փոքր լինելը,
ռեսուրսներ չունենալը, մենք պիտի ավելի ուշադիր, ավելի խիստ լինեինք այդ աղանդների տարածման իմաստով։ Առհասարակ նաև ուզում եմ այստեղ քարոզարշավին անդրադառնալով ուզում եմ նշել ղեկավարի դերը, որովհետև կարծիք է տարածվում, որ ամենևին էլ կարևոր չի, թե ով է առաջնորդը, որ պետք է ծրագրերին նայել, որ մենք այդ խնդիրը ունենք Հայաստանում, որ մենք մարդկանց հետևից են գնում, այլ ոչ թե ծրագրերի։ Ես այդտեղ պիտի առարկեմ, որովհետև եթե մենք օբյեկտիվ լինենք եւ կարդանք եւ ցանկացած քաղաքական ուժի ծրագիրը, այնտեղ լավ բաներից բացի ոչինչ չի, ոչ ոք չի ասում, որ ոնց որ Նիկոլը որ չասեց, չէ՞, որ ես պիտի գամ, պիտի քանդեմ, պիտի եկեղեցին քանդեմ, պիտի կասկածելի սեռական կողմներով շում ունեցող մարդկանց առաջ բերեմ, տնտեսական հեղափոխություն է խոստանում։ Պիտի նա չասեց, նա ասեց, որ ամեն ինչ լավ է լինելու, նույնն էլ ում ծրագիրը հիմա բացենք, բոլորը լավ բաներ են խոստանում, այստեղ երկու պահ կա, առաջինը, որ ով է իրագործելու այդ ծրագրերը, այսինքն Նիկոլի դեպքում հասկանալի էր, որ եթե դու քո թիմը ձևավորում ես փողոցում քայլողներից եւ բազողներից, ես արդեն առիթ ունեցել եմ ասել, եթե նա պարիպետական անսամբլ կամ ինչ-որ սպորտային ակումբ հավաքեր, այո, այն մարդիկ, ովքեր քայլում են, ովքեր զարգացած ոտքեր ունեն, մկաններ ունեն, կարող էին եւ շատ օգտակար լինել, բայց եթե դու երկիր ես կառուցում, դու մի քիչ այլ հատկանիշներով պիտի առաջնորդվես, այսինքն դա պիտի լինի աշխատանքային փորձ, դա պիտի լինի կրթություն, դա պիտի լինի դրամաբանություն, դա պիտի, իսկ մենք այդ մարդկանց մեջ նման բան չտեսանք եւ ապացույցները ձեր Լենա Նազարյանը լինի, թե ով լինի, հիմար անհետ-հետ բաներ են խոսում, որ այդ մարդկանց մտավոր կարողությունների խղճիկության մասին են խոսում, հասկանում եք, մենք բնական է, որ այդպես էլ պիտի լիներ։ Եվ երկրորդը, առաջնորդի դերը։ Գիտեք, կան երկրներ, օրինակ Միացյալ Նահանգները, որոնք որ կայացած ինստիտուտներ ունեն, եւ նրանք կարող են իրենց ճոխություն ցույց տալ, որ մի քիչ նենց ցանցար ժողովրդական բանով ասեմ, կամ ոչ այդքան դրամաբանական նախագահ ունենան, Թրամփը տեսնում եք իր ամբռնազբոս կեցվածքով, հիմար համար արտահայտություններով, կամ Բայդենը հիմա, որը տարիքային խնդիրներ ունի, հիշողության հետ խնդիրներ ունի եւ այլն, այսինքն նրանց նույնիսկ սխալ կամ հիմար քայլերի արդյունքում երկիրը չի փլուզվում, որովհետեւ նրանք ունեն հավասարակ շրող ինստիտուտներ աշխատող։ Ճիշտ է, նրանք կարող են երանգավորել, այսինքն խելացի եւ բանիմաց նախագահի պարագայում շատ ավելի լավ կլինի արդյունքը, բայց նույնիսկ եթե անհաջող նախագահ է եկել, ոչ այնքան խելացի, լայնախոհ եւ այլն, ամենայն դեպս երկիրը փլուզման վտանգի տակ չի։ Քիչ Արփինյան, անհետ-հետ հայտարարությունները դեռ մի կողմ, պարզվեց նաև, որ հեղափոխության, այսպես ասած, չակերտավոր կարկառու ներկայացուցիչներից մեկը գործակալ է, եւ Արարատ Միրզոյանը ուղիղ հայտարարում է, որ այո, ստորագրել եմ։ Դուք պատկերացնում եք, որ որևէ նորմալ երկրում նման բան բացահայտվեր, եւ ինքը Արարատ Միրզոյանը, եթե սկզբում նա հերքել էր, ապա վերջերս նա համաձայնեց, որ այո, նա գործակալ է եղել եւ շարունակում է զբաղեցնել իր պաշտոնը, դա երկրի երկրորդ թե երրորդ պաշտոնն է, խոսում է նրա մասին, որ մենք ողբերգական անհետ-հետ վիճակում ենք եւ լրիվ մնացել ենք հոգեկան հիվանդի հույսին, ահա թե ինչու, ահա թե ես, որ երբեք քաղաքականությամբ չեմ զբաղվել, չնայած որ բազում առաջարկներ եմ ունեցել, ես հասկացա, որ ես ուղղակի իրավունք չունեմ չզբաղվելու իմ մասով, իմ չափով, իմ կարողությունների շրջանակներում։ Մենք վերջին հաշվով պարտք ունենք, մենք պարտք ունենք մեր հայրենիքին, մենք պիտի այդ պարտքը տանք։ Եվ ձեզ ուղիղ սպառնում է Նիկոլ Փաշինյանը, ասում է, որ ընտրական տեղամասերում ճզմելու ենք, մխելու ենք եւ մուրճ է ցուցադրում։ Ես այսօր նոր մի քիչ առաջ մի գրառում արեցի, ես գուշակ չեմ, բայց իմ մտերիմները կարող են ասել, որ իմ ասացները հիմնականում իրականություն են դառնում։ Մենք գիտենք հայտնի բումերանգի օրենքը, մենք գիտենք հայտնի վարունգի օրենքը, որը մեկ ձեռքումդ է, մեկ համապատասխան տեղում։ Հիմա ես հայտարարում եմ մուրճի նոր օրենքի մասին,
որ ձերքում թափահարելուց նա հանկարծակի կարող է սեփական գլխի դիչնել։ Ես թող նա այդքան այդ մուրճով չզվարճանա, որովհետև այդ մուրճը շատ արագ կարող է իջնել հենց նրա սեփական գլխին։ Տեսեք, անընդհատ խոսում է Նիկոլ Փաշինյանի հռետորաբանության մասին, հա, նման ոճի, բայց բավական կոշտացել է նաև ընդդիմության, մասնավորապես պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչների խոսքը։ Ինչով սա կբացատրեք, հա, Սերժ Սարգսյանն անգամ ասաց, որ դագանակով ենք, այսպես ասած, պատասխանելու։ Ես բոլոր մեր նախագահներին շատ ողջ եմ ճանաչում 98 թվականից, երբ եկա Մոսկվայից այստեղ։ Անձամբ առիթներ եմ ունեցել շփվել, ես Սերժ Սարգսյանի այդպիսի զգացմունքային կարգավիճակում չեմ տեսել։ Սա խոսում է նրա մասին, ինչքանով վտանգը լուրջ է, որ նրա նման զուսպ և հավասարակշռված մարդը թույլ է տալիս նրա նման արտահայտություններ։ Սա խոսում է միայն պահի լրջության մասին։ Սա խոսում է միայն նրա մասին, որ մենք ուղղակի մի քայլ ենք մեզ բաժանում անդունդից։ Սա միանշանակ, միանշանակ։ Տիկին Դարփինյան, այսօր Սյունիք այցը բավական հետարքիր ձևով զուգահեռվեց նրա հետ, որ Էրդողանն էլ այցելում է Շուշի, այն Շուշին, որը դուք դեռևս տարիներ առաջ ձեր հարցազրույցների մեկում մեծ, այսպես ասած, հիացմունքով էի խոսում հերթական այցից հետո։ Ինչ կասեք այս մասին, հա, արդյոք սա զուգադիպություն էր Սյունիք Նիկոլ Փաշինյանի և Շուշի Էրդողանի այցերը։ Առհասարակ մի քիչ զուգադիպությունները շատ են, նույնիսկ Շուշի հանձնումը, Ադրբեջանի դրոշի օրը, այսօր երևի պատահական չի, դժվար է ասել, ես չեմ ուզում ինձ վրա պատասխանատություն վերցնել, պնդել, համենայն դեպս տրամաբանող մարդը երևի այդ շարքում ինչ-որ կտեսնի, օրինաչափություն կտեսնի։ Ես ինքս կիսով չափ սունեցի եմ Զանգեզուրից։ Ճիշտ ասած, ես չեմ հավատում, որ կարող են նրան Սյունիքում ընդունել, և եթե դեռ ինչ-որ բաներ հրահարման չի եղել, ապա դա միայն նրանից է, որ նա իր զորքով, իր ժողովրդով, իր համակիրներով է այնտեղ գնացել, ստիպողաբար, բայց պատիվ ունեցող սյունեցիները երբեք չեն գա, Նիկոլին չեն ողջունի։ Ընդ որում ձեզ ասեմ, որ մեր հարկերի հաշվին այդ բոլոր տրանսպորտի միջոցները, ոստիկանները և այլն, իսկ ուր են այն դատապարտող միջազգային կառույցները, ովքեր որ հավասար պայմանների մասին են խոսում, նախընտրական արշավի։ Մենք տեսանք, որ հանրային հեռուստատեսությունը մեր պատիվ ունեմ Դաշինքի նյութերը թույլ չտվեց ցուցադրման։ Մենք տեսնում ենք, որ օրը ցերեկով մարդկանց սպառնում են աշխատանքից հեռացնել, մարդկանց գումարներ են վճարում օրինականացված, մարդկանց զորով բերում են այդ հանրահավաքների։ Մարդ պիտի կույր լինի, որ չտեսնի այդ միակողմանի այդ քարոզարշավները։ Իսկ ինչու են միջազգային կառույցները կույր այս ամենի հանդեպ, դուք ունեք դրա պատասխան։ Գիտեք, ինչ ճիշտ ասած, սա ցավոք հուշում է նրա մասին, որ սա իհարկե այս ամբողջ պատմությունը, Նիկոլի իշխանության գալը, սա պատահական չի, և սա իհարկե գերտերությունների մատն այստեղ խառն է։ Հիմա որ պահից են սկզբից են պլանավորել, ինչպես բոլոր գունավոր հեղափոխությունները, թե ես ավելի կողմնակից եմ երկրորդ տարբերակին, նրանք տեսել են ինչ է կատարվում և օգտագործել են այս պահը, միացել են, դա խոսում է նրա մասին, որ կողմնակալ են, օբյեկտիվ չեն, որովհետև մի Նավալնու պատմությունը կամ Ենթիխանովսկայի պատմությունը ամբողջ արևմուտքը միահամուր ալիքով դատապարտում է, և մենք տեսանք 44 օր անթույլատրերի զենքերը օգտագործել, այդքան մարդ նահատակվեց, վարձկանները եկան, և ոչ մի իրան հարգող միջազգային կառույց կամ որևէ իրան հարգող երկիր, որը խոսում է բարձր արժեքներից, այդպես էլ չարձագանքեց։ Ես տեսնում եմ, որ այստեղ նրանց լուր համաձայնության նաև ներքո է այս ամեն ինչը կատարվում։ Ես սիրում եմ այդ արտահայտությունը, որ աշխարհում տեղի ունեցող ողբերգությունները միշտ չի, որ այդ վճռագործների ձեռքի արդյունքն են, շատ անգամ դա նաև
լրությամբ լրության համաձայնությունը այն մարդկանց, ովքեր լրում են եւ ովքեր անտարբեր են, նրանք էլ են հանցակիցներ։ Եվ դրա համար եմ ես ինքսել եմ մտել քաղաքականության մեջ։ Եվ կոչ եմ անում եւ խնդրում եմ ուղղակի այն մարդկանց, ովքեր հոգնել են, ովքեր ձանձրացել են, ովքեր չեն վստահում ոչ նախկիններին, ոչ ներկաներին, ես ուղղակի ձեզ խնդրում եմ, ով ինձ ճանաչում է, ով ինձ գիտի, որ իրոք սպառնալիքը մեծ է, վաղ դուք կարող եք այնտեղ անտարբեր ապրելու տեղ չունենաք, եթե ձեզ թվում է, որ դուք կշարունակեք ձեր խոհանոցներում սուրճ խմել, քաղաքականության մեջ չխառնվել, եթե նույնիսկ անմիջականորեն իշխանապահությունը ձեր վրա չի անդրադառնում, դուք ունեք ձեր աշխատանքը, դուք ունեք ձեր փոքր բիզնեսը եւ ձեզ թվում է, որ հիմա ով ուզում է թող լինի հիմա, ես ձեզ ասում եմ, չեք կարողանալու նույնիսկ այդպես հանգիստ ու անտարբեր սուրճ խմել ձեր տանը։ Տիկին Դարփինյան, դուք շատ հայտնի եք նաև մշակույթի, հա, այսպես ասած ասպարեզում եւ այնտեղ ունեք շատ մեծ շրջապատ։ Ո՞ր են նրանք։ Ինչու այսպես ասած գուցե ծեծված է, բայց եւս մեկ անգամ հնչեցնենք, հա։ Ո՞ր են մտավորականներն, արվեստագետները, ինչու են լուրը միշտ գոնե նախընտրական շրջանում նրանց ակտիվությունը նկատելի է դինեմ։ Դե առհասարակ մի քիչ երևի այստեղ մտավորական բառը մենք այլ բովանդակությամբ մենք լցրել։ Ես բոլոր մշակույթի գործիչներին մտավորական իհարկե չեմ անվանի, որտեղ ինձ համար մտավորական բառը գոնե առաջի 2-3 այդ սանդղակով որ անենք, սա իհարկե ոչ անտարբեր մարդիկ են, սրանք միշտ ընդդիմադիր են եղել իսկական մտավորականները, գիտնականներ լինեն, թե արվեստի աշխատողներ, նրանք միշտ ընդդիմադիր կեցվածք են ընդունել, որպեսի իշխանությունը իրեն հանգիստ չզգա, որ անընդհատ լարվածության մեջ լինի։ Դե հիմա գիտեք ինչ, պաստորեն շատերի դեմքը նաև պարզվեց, ես ասեմ, որ կարելի է, թե կարելի այդպես ասել, որ դրական ինչ որ կարող ենք արդյունքներ նաև քաղել այս ամեն ինչից, առաջինն է, որ մենք տեսանք, որ իսին չպիտի լինի երկրի ղեկավարը, սա առաջինը, եւ երկրորդը, իրոք ով մտավորական է, ով ուղակի իշխանությանը սպասարկող մտավորական է եւ արվեստի գործիչ է, դե հիմա գիտեք ինչ, նաև ինչու շատերին չեմ քննադատում, դա էլ շնորք եւ պիտի այդ կարողությունը ունենաս ընդդիմադիր լինել, մարդիկ կան, ովքեր երկելուց բացի ոչինչ չեն կարող անել, եւ նրանք ասում են, որ կամ դերասաններ, բեմադրողներ, եթե նրանք փորձում են չեզոքություն պահել, կամ էլ հարմար է իջնել ջրի հատակը մինչեւ անցնի վտանգը, հա, մեծ ցավով եմ ասում, բայց ճիշտ է, համաձայն եմ ձեզ հետ, խորը ցավով եմ ասում։ Տիկին Դարփինյան, ըստ էության մեր գերիների թեման այսօր դարձել է և նախընտրական շահարկման թեմա, և այսպես ասած գործարքի թեմա, հա։ Նիկոլ Փաշինյանն ուղիղ ասում է, որ քարտեզներ են կառուցողական քայլի դիմաց, իրենք էլ կառուցողական քայլ են անում, և դեռ դեկտեմբերից են այդ քարտեզները հանձնվել, ինչ կասեք այս մասին։ Հրանտ ջան, այս ողորմիլիները, որ մեղադրում են ղեկավարներին կազինոներում, պետության փողերն են վատնում եւ այլն, այսօր գերիներին մարդկային կյանքերը հենց իրենք են դարձրել կազինոյի խաղադրույք, ես այլ կերպ դա կոչել չեմ կարող, այնպես չի, որ Ալիևը սպասեց հունիսի կեսերին, որ նոր ասեց, հա, հլը մի հատ այդ ականապատ տարածքների քարտեզները տվեք, ես էլ ձեզ, բնականաբար, եթե այդ խոսակցությունը կար, դա շուտ է եղել, ինչքան մարդ պիտի ողորմելի եւ ստոր լինի, որ ամիսներ շարունակ պահի այդ խաղակարտը եւ աշխատացնի նախընտրական քարոզարշավի ժամանակ, եթե նրա երեխաներից աստված թող ինձների մեկը լիներ գերեվարված, մեկը, նա գիշերները չէր քնի, կմտածեր ամեն վարկյան րոպե առաջ մի բան անել, բերել, բայց ես պատկերացնում եմ այդ երեխաների ծնողներին, որ նրանց ամեն օրը մի դար է, եւ եթե այդ Լենա Նազարյանները ասել, չէ, որ հա, կամ հենց Նիկոլները ասել, թող սպասեն էլի մեր 2 ամիս, ինչ ա եղել, դու կսպասեիր, կամ դու, եթե այդ դիակները մասնատված
լցրել ես պլուս 25 աստիճան դիահերձարանում այդտեղ, դու կհանդուրժեիր, եթե քո հարազատը, քո մտերիմը, քո երեխայի մասունքները այդտեղ թափված լինին, ախր Աստվածաշնչից բաներ ասում, բա Աստվածաշնչից ինչի՞ չես ասում այն դրվագները, որ վերաբերվիր դիմացինիդ ինչպես որ քեզ, բա այդ որ ուրիշներին խորհուրդ ես տալի մի երկու ամիս ավել մնան գերության մեջ, կամ հա ինչ ա եղել, տեղ չի եղել, մասունքները լցրել են, բա դու քո վրա վերցրու, դու ինչ կանեիր, կամ ցինիզմը պլյուս մինուս 50, այո, չի վերցնում, այսօր ասում այդ որ ասում են քարտեզները, որ մաս ամբողջ, հա մի փոքր մաս եմ տվել շոշափելի փոլը, դրա ձևակերպումները նայեք, մի փոքր, մի շոշափելի, մի քիչ էս կոմենկո, մեր կու ամիս ավել պակաս, պլյուս մինուս 50. Տիկին Դարփինյան, Նիկոլ Փաշինյան այսօր հայտարում է, որ պարտված ուժը, այսպես ասած, ոստիկանական ուժերի ներքո է տրորվելու, արդյոք նրանց հույսերը կարդարացվեն հունիսի 21-ին, թե այլ պատկեր եք դուք տեսնում։ Դե նայեք, նրա արնախմության մասին նաև խոսում է այն փաստը, որ նա արդեն, հիշում եք ինչպես պատերազմի ժամանակ եք, նա մինչև պատերազմը զգուշացնում էր, անկախ արդյունքներից մենք մեզ պարտված չհամարենք, նույնն էլ հիմա, եթե դու վստահ ես, որ դու շահելու ես, որ դու անցնելու ես խորհրդարան և ձևավորելու ես մեծամասնություն, ինչի՞ է պետք, որ դու ամսի 21, 22, 23-ը արդեն հրապարակը քաղաքապետարանի հետ համաձայնեցրել ես, ես հանդիպում, եթե դու այդպես սիրված ես, քեզ բավական է, հիշում ես այն ժամանակ մի լայֆով հազարներ էին հավաքվում, ինչի՞ է պետք, որ դու, այսինքն դա հասկանում է, որ իր վախճանն անխուսափելի է, և մի վերջի ճիքը դա արնահեղություն հրահրելն է, մարդի մեկին ես չգիտեմ ով է, ինչ է ասում, ես ինքս հասկանում եմ, որ նա հատուկ իմանալով, որ կարող է բախումներ լինեն ժողովրդի, և այդ հայտնի գաղտնալսված խուսակցությունը, եթե դուք հիշում եք, որ նա Ալիք Արզումանյանի հետ է խոսում, Ալեքսանդր Արզումանյանի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, որ նրանք ասում են ժողովրդին տար, շեֆ ջան, այսինքն նա իմանալով հանդերձ ժողովրդին տանում է սպանության։ Իդեպ գաղտնալուսումների թեման հիմա եւս շատ ակտուալ է, Դիանա Գասպարյանը բավական ուշագրավ զրույցեր ունեցել Սուրեն Պապիկյանի հետ, եւ ըստ էության իր թիմում են, հա, տեղյակ, որ ոչ ադեկվատ վիճակում են ցեկավարը։ Ավելի լավ բացահայտում իրականության մենք չեն, նրանց հենց շուրթերով հնչեց, որ նրանք թիմի ներսում վերաբերում են Նիկոլին որպես հոգեկան խնդիրներ ունեցող, Պապիկյանն ասում է, չէ, սպասենք առավոտ, այսինքն նա ոչ ադեկվատ վիճակում է, նրա հետ խոսելն անիմաստ է, թե դեղեր են տալիս, ինչ են անում, որ այսինքն նրա հետ հնարավոր է հարաբերվել միայն առավոտյան ժամերին, երևի համապատասխան դեղամիջոցներն ընդունելուց հետո, և եթե նույն թիմի անդամները արձանագրում են, որ իրենց առաջնորդը ունի խնդիրներ, դրանից լավապատիվ էլ այսքան ողբերգալի, որ չլիներ իրավիճակը, կարելի է թողնել իրենք խոսեն, հենց իրենք իրենց էլ վարքաբեկեն, այնքան հիմար են, տհաս և անկիրթ, որ միայն որ իրանց լսես, բավական է, որ ուղղակի մենք այդ ժամանակը չունենք։ Դարբեկյան, այս փուլում այդ բացահայտումները նաև միտում ունեն, այսպես ասած, փրկվելու, հա, ի վերջո Նիկոլ Փաշինյանի թիմում էլ կան մարդիկ, որոնք պիտի շարունակեն ապրել այս երկրում։ Մի փոքր ուշացել են, ճիշտն ասած, ես հասկանում եմ այդ մարդկանց, և չեմ, ոմանց չեմ էլ մեղադրում, որ հրապուրվել էին, հավատացել էին, ինչու ոչ, բայց մենք նաև գիտենք, որ ինչպես այդ ծովի ալիքը բերում է աղբ է բերում, նույնն էլ նման տարբեր մարդիկ են իհարկե այդ ալիքների ներքո գալիս ասպարես, բայց այն մարդիկ, ովքեր որ իրոք անկեղծ հրապուրվել են, բայց ժամանակին հասկացել են, որ սխալ չա, և իրենց մեջ տղամարդկություն և համարձակություն, խիզախություն են գտել, խոստովանել և համալրել ընդդիմադիր շարքերը, ես գտնում եմ, որ սխալվելը հանցագործություն չի, սխալն ընդունելը հարգել է պետք, և փորձել այդ սխալն ուղղելը հարգանքի արժանի է։ Այս օրերին Սերժ Սարգսյանը և Արթուր Վանեցյանը շատ ակտիվ շրջում են, հա, բոլոր վայրերում, Քարոզ Արշավի այսպես ասած թեժ պիկում են, ինչ ակնկալիքներ ունեք ընտրությունների արդյունքներից, և արդյոք վստահություն կա
եթե ոչ մեծամասնություն կազմելու, ապա խորհրդարան մտնելու եւ նաեւ արդեն հստակ հնչեց ձեր թիմից, որ կոալիցիա հնարավոր է կազմենք Հայաստան դաշնակի։ Գիտեք ինչ, ես ինչ եմ տեսնում, նախ ես չեմ կարող այն անձի դերը պատմության մեջ ասելիս, ես անպայման պիտի ընդգծեմ Արթուր Վանեցյանի անձը, որպես այդպիսին։ Ես այլ հավասար նաև հատկանիշների հետ, ես չեմ ուզում ամաչեմ իմ առաջնորդից։ Ես ուզում եմ հպարտանալ իմ երկրի ղեկավարը, իմ երկիրը ներկայացնում եմ միջազգային բարձրացաններում, այսինքն նա պիտի լինի խելացի, նա պիտի լինի կրթված, նա պիտի լեզուներ իմանա, նա պիտի արտաքնապես գեղեցիկ լինի, ես չեմ վախենում այդ բառից, ներկայանալի լինի, նա պիտի ճանապարհ անցած լինի։ Արթուր Վանեցյանը կառավարման մեծ փորձ ունի, տասնամյակների կառավարման փորձ ունի և լրջագույն կառույցը, ես ի նկատի ունեմ։ Ես չեմ ուզում գետինը մտնեմ, երբ որ այս կանացի և լաչար ձայնով մարդը Վլադիմիր Վլադիմիրովիչ չի ասում, ես գետինն եմ մտնում, որտեղ ես ամենտեղ ասում եմ, որ մենք հնավուրց ազգ ենք, որ մենք կիրթ ազգ ենք, մենք, ես լեզվաբան եմ, նաև ռուսաց լեզու գրականություն, ես գիտեմ, որ բոլոր լուրջ դասագրքերը, դրանք հայ նաև լեզվաբանների հեղինակած գրքերն են, և ես ինձ միշտ շատ հպարտ եմ զգացել, հիմա ես մի խայտառակ, ինչ-որ մի լպրծուն բան եմ տեսնում, ես ձեզ կարող եմ վստահ ասել, որ նրան ոչ ոք լուրջ չի վերաբերվում, ես ռուսների հետ աշխատել եմ տարիներ շարունակ, բավականին լուրջ, ես գիմնազիայի տնօրեն եմ եղել, բարձրաստիճան մարդկանց հետ եմ շփվել, որոնք հիմա բարձր պաշտոններ են գրավում։ Ես գիտեմ ինչքան առհամարական են նրանք այդ անգրագետների և լպրծունների, ես գիտեմ, որ ինչքան զզվանքով են խոսում և ինչքան են նրանք գնահատում կարգին մարդուն, մակարդակով մարդուն։ Ռուսների հետ խոսելու հատուկ ձև է պետք, շնորք է պետք, հավասարը հավասարի, ես առիթներ ունեցել եմ նույնիսկ այդ մեր նախագահների հետ խոսել եմ և դազմից ես ասել եմ, որ մենք չունենք ռեսուրս, մենք չունենք ճանապարհներ, չունենք ծով, չունենք, մենք բլոկադայի մեջ ենք և մեր միակ ուժը դա մարդկային գործոնն է։ Հավասարը հավասարի հետ խոսելու համար մենք պիտի գոնե ներկայացնենք արժանի ղեկավարներ, որ գոնե նրա անձնական որակումների հետ կապված մեզ հետ խոսեն հարգանքով։ Հասկանում եք, այս իմաստով ես իհարկե շատ կարևորում եմ անձի դերը և այդ իմաստով հետո գիտեք ինչ, ես համատարած հիստերիայի մեջ Արթուր Վանեցյանի զսպվածությունը, լուրջ լինելը, չափված ձևացելը, դուք տեսեք ինչքան մեծ էր գայթակղությունը նրա համար, որ նա տիրապետելով պատկերացնում եք ինչ-ինչ տեղեկատվության, վարքաբեկող նաև, նա իրեն թույլ չտվեց ոչ մի նման վարքաբեկիչ տեղեկատվություն հանրությանը մատուցելու, այսինքն նա հասկանում է, որ նույնիսկ այս իրավիճակում, երբ որ դա իր համար կարող էր լավ պիարի բան լիներ, ինչքան նա զուսպ է և նա պատասխանատու է, որ այո, աշխատանքի առումով նա տիրապետել է այդ տեղեկությունը, բայց նա երբեք թույլ չի տվել դա շահագործել։ Իսկ ես մուրճով կապիկը սովորաբար ասում են նռնակով կապիկը, մեր պարագայում սա մուրճով կապիկ է, որը հիմար-հիմար դուրս է տալիս։ Դուք ձեզ հետ բերել եք համար 6-ի քարոշչական քերթիկը, ի վերջո հաջողվելու է մեջքներս ուղել, կպնել գործի և ապրել տիկին դալփինը։ Դրա համար ես սկսեցի, որ ինչու եմ վստահ, որտև ես տեսնում եմ մեր թիմը, ես տեսնում եմ ինչ երիտասարդ, երանդով լի, կիրթ, պատրաստված քեֆս բերում են լեզուներ են տիրապետում, կարդացած են, կրթված են, ոչ մեկի համար ես չեմ ամաչի, եթե նա իմ երկիրը ներկայացնի, ես դրա համար տեսնում եմ, որ միայն ծրագիրը չի, ծրագիրը իրագործողները, ես նրանց վստահում եմ, համար վեցն է մեր դաշինքը, ես խնդրում եմ, ովքեր ինձ վստահում են, ովքեր ինձ ճանաչում են, արեք ձեր ընտրությունը ի օգուտ, պատիվ ունեմ դաշինքի, նայեք հլա, մենք պատված զրկված ենք, մեր նաև ամենամեծ դժբախտությունը, որ ոչ թե պարտված ենք, որ մենք պատվազրկված ենք։ Եթե ես այսօր ամենասարսափելի երազում չէի կարող պատկերացնել, որ Ալիևը զզվելի ժպիտով մատ թափ կտա, ձեռք կառնի, պատվազրկված ենք, դրա համար պատիվ ունեցող մարդիկ, պիտի պատիվ ունեմ դաշինքի օգտին քվեարկեն։
Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Խնդրեմ։